հելակետային վիճակի մասին։ Այս սլայդում ցույց է տրվում այն պատկերը, որի դեպքում հիվանդությունը կզարգանար ինչ որ մի տեմպով, եթե մենք որևէ միջոցառում չձեռնարկեինք։ Տվյալ մոդելի հիմնական եզրակացություններն են, որ վարակի տարածման արագությունը 2.4-ը հավասար, այսինքն մեկ մարդը պետք է վարակեր միջինում 2.4 հոգու, և պոտենցիալ վարակակիրների թիվը բարձրակետին է հասնում առաջին դեպքի արձանագրումից հետո մոտ 75-ից 80 օր հետո։ Այս իմաստով մենք գտնվում ենք մոտավորապես 50-րդ օրվա շրջանում։ Այդ կետում միաժամանակյա, սա խոսքը գնում է այն տարբերակի մասին, որ առհասարակ որևէ տիպի միջոցառում չեն կանում։ Այդ կետում միաժամանակյա վարակվածների թիվը կհասներ բնակչության 89%-ին։ Հոսպիտալացման ենթակա ծանր դեպքերի թիվը Երևանում կհասներ 8200-ի, և ծանր ասելով ես նկատի ունեմ ծանրագույն դեպքերը, որովհետև միաժամանակ Երևան քաղաքում վարակված կլիներ 110,000 մարդ։ Նման սցենարի դեպքում առողջապահական համակարգը վիճակի չէր լինում արձագանքելու համավարակին նույնիսկ ընթացիկ դեպքերը սպասարկելու առումով։ Առաջնային քայլերն են եղել որոշել վարակի տարածման կանխարգելման ռազմավարական մոտեցումները, գնահատել կորոնավիրուսային դեպքերի սպասարկման համար առողջապահական համակարգի պատրաստվածության աստիճանը և կարիքները, նախանշել դեպքերի բացահայտման և վարակման մեթոդաբանությունը տարբեր սցենարային զարգացումների համար, գնահատել սահմանափակումներ կիրառելու հնարավորությունները և նախանշել սցենարային լուծումները։ Կոնկրետ սցենարով մենք մոտավորապես այս պահին, այսօր կունենայինք մոտավոր 30,000 վարակված անձ Երևան քաղաքում և կունենայինք արդեն իսկ հարյուրավոր մահեր։